Արփինե Սարգսյանով այս պահին զբաղեցնում է ներքին գործերի նախարարի տեղակալի պաշտոնը, կնշանակվի ներքին գործերի նախարար, իսկ Դավիթ Խուդաթյանը, որը ներկայումս Արմավիրի մարզպետն է, կնշանակվի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նոյեմբերի 19-ին Գերմանիայի արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոքի Երևան այցի շրջանակներում արտաքին գործերի նախարարությունում կայացել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ հանդիպումը։ Արարատ Միրզոյանը եւ Անալենա Բերբոքը քննարկել են երկու երկրների միջև գործընկերության հետագա ընդլայման հնարավորություններն այդ ուղղությամբ իրականացվող շարունակական քայլերը հիմնված ժողովրդավարական արժեքների երկկողմ գործակցության խորացման փոխադարձ հետաքրքրության վրա։ Հայաստանի եւ Գերմանիայի արտաքին գործերի նախարարները հանգամանալից քննարկել են Հայաստան-Եվրամիություն գործընկերության օրակարգի հարցերի լայն շրջանակ։ Անդրադարձ է կատարվել բազմակողմ հարթակներում գործակցությանը։ Հարավային Կովկասում կայունության ապահովման համատեքստում անդրադարձ է կատարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է գործընթացում վերջին զարգացումները, այդ թվում Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի նախագծի վերջնական ուղղությամբ իրականացված աշխատանքները, ընդգծելով պայմանագրի ստորագրման կարևորությունը։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը շեշտել է Հայաստանի կառուցողական մոտեցումը տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակման հարցում որպես խաղաղության օրակարգի նաև ավելի լայն աշխարհագրությամբ տնտեսական փոխկապակցվածության խթանման կարևոր բաղադրիչ։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում ավտոճանապարհներն անցանելի են։ Ստեփանցմին Դալլարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, իսկ ճանապարհային դեպարտամենտի հիմնադրամը տեղեկացնում է, որ նոյեմբերի 20-ին ժամը 9-ի դրությամբ Արտաշատի տարածաշրջանում մառախուղ է տեսանելիությունը 50-ից 60 մետր։ Միջպետական և հանրապետական նշանակության բոլոր ավտոճանապարհները բաց են։ Վթարներից, պատահարներից և խցանումներից խուսափելու համար վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ծմերային անվատողերով։ Արենիի համայնքապետարանից տեղեկացնում են, որ շինարարական աշխատանքների ընթացքում վնասվել է Ախտայի խմելու ջրագիծը և ջրամատակարարումը ժամանակավորապես կընդհատվի, տարվում են խնդրի կարգավորման աշխատանքներ։ Կիևում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը կփակվի անվտանգության հնարավոր սպառնալիքների պատճառով ամերիկացի քաղաքացիներին կոչ արվել պատրաստ լինել ապաստարան գնալու։ Նախազգուշական նպատակներով դեսպանատունը կփակվի, խորհուրդ ենք տալիս ԱՄՆ քաղաքացիներին պատրաստ լինեն անհապաղ ապաստարաններ գտնելու օթային տագնապ հայտարարելու դեպքում։ Օրվա սկզբից Կիևում արդեն 4 անգամ պայթուններ են լսվել, քաղաքում 3 անգամ օթային տագնապ է հայտարարվել։